Երևան տեսեք հիմա մենք ես նկատում էի որ Երևանի ավագանու դրությունների ժամանակ եւ մենք երբ որ ինքնիշխանության անկախության հետ կապված հարցադրումներ էինք անում ես նկատում էի որ այդպիսի մի բան կար որ հա դա նախընտրական այսպես ասած հնարք է եւ լավ կլիներ որ այդ ընկալումը մնար այն առումը որ Ցավոք հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ դա ամենևին նախընտրական հնարք չէ, եւ ինչ ասում էինք այդ կոնտեքստում կապված ինքնիշխանության անկախության դեմ մղվող պայքարի մասին ամեն ինչ արդարացվեց։ Եվ կոնտեքստն էլ հիմա արտաքին աշխարհի հետ կապված հետեւյալն է։ Հիմա օրինակ շատ ռուսական օրինակ մամուլում շատ է գնում այն խոսակցություն այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն երկար ժամանակ փորձում է պատասխանատվությունը իր անհաջողությունների համար դնել Ռուսաստանի վրա։ Մենք մեր որևէ անհաջողության համար որևէ մեկի վրա պատասխանատվություն չենք դնում։ Մենք կա հստակ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարություն, որտեղ օրինակ Լաչինի միջանցքը պետք է լիարժեք լիներ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումը պետք է երաշխավորեր քաղաքացիական բնակչության անվտանգությունը եւ մենք հետեւողականորեն գիտեք դեռևս 1.5 տարի առաջվանից սկսել ենք այդ հարցը բարձրացնել որ process-ները ճիշտ ճանապարհով չեն գնում Եվ մենք որևէ անազնիվ բան չենք անում։ Եվ ակնհայտ է, մենք մեր բաժին պատասխանատվությունը կրում ենք, բայց մյուս կողմից ես չեմ կարծում, թե մենք բոլորս պետք է աչք փակենք այն ձախողումների վրա, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը Լեռնային Ղարաբաղում ունեցել է։ Նախորդ տարի դուք հիշում եք դեպք, երբ որ Մարտակերտի բնակչին խաղապահ զորախմբի ներկայացուցիչները մարդ իր տանը նստած համոզել են թե չգիտեմ ինչի համար քարոշչական թե ինչ նպատակներ ու չգիտեմ տրամաբանությունը չգիտեմ տարել են դաշտ եւ ասել են որ մենք երաշխավորում ենք քո անվտանգությունը կարող ես քո տրակտորով դաշտը հերկել տրակտորի ղեկին ադրբեջանի դիպուկահարը սպանել էր տրակտորիստին խաղապահ կողքը նստած ասենք շատ բաներ կա որ մենք չենք կարել չենք ցանկացել բարձրաձայնել, խոսել դրա մասին, հասկանալով, որ բարդ է իրավիճակը, այնպես չի, որ ամեն ինչ վերահսկվում է ամեն մի անկյունը խաղապահների կողմից, բայց 1, 2, 3, 4, 5, 10 և ըստ էության այս վերջին բռնկումը, ինչու է տեղի ունեցել։ Կներեք, եթե խաղապահները կարող էին հրադադարի շուրջ պայմանավորվել։ Ինչու հարձակումից առաջ չէին կարող պայմանավորվել, որ տեղի չունենա հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Ի վերջո բոլորը ահազանգում էին դրա մասին։ Եւ մենք էլ ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղը պարփակված է, շրջափակված է Ադրբեջանի զինտեխնիկայով։ Ինչի՞ է միջնորդական գործունեությունը այն ժամանակ չի արվում։ Ասենք սրանք հարցեր են, որոնք պետք է պատասխան ստանան։ Կամ